Ադրբեջանը կամ պետական հեռուստալիքը տեսանյութ հրապարակել իրազեկելով Բաքվի բանտում պահվող Լեռնային Ղարաբաղի նախկին ղեկավարությանը հարցազրույցներ անելու մասին, առայժմ չբացահայտելով դրանց բովանդակությունը։ Առադառնալով այս հարցազրույցներին, թե դրանք մարդու իրավունքների խախտումներ չեն, Հայաստանում Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի պատվիրակության հաղորդակցման ծրագրերի ղեկավար Զարա Ամատունին ասել է, որ միջազգային մարդասիրական իրավունքի պահպանմամբ և դրանով առաջնորդվելը առաջին հերթին իշխանությունների պարտավորությունն է։ Ցանկացած հարցեր, որոնք վերաբերում են միջազգային մարդասիրական իրավունքի պաշտպանված անձանց իրավունքներին, ուղղում է կոնֆիդենցիալ երկխոսության շրջանակներում, բնականաբար մտահոգությունները, որոնք մեզ մոտ առաջանում են այս կամ այս իրավիճակներում, մենք անմասին չենք լինում, սակայն ցանկացած հարցեր քննարկվում են ոչ հանրային հարցակում, այն պատճառով մենք նման իրավիճակներում չեն կարող հանրային որևէ մեկնաբանություն տալ, սակայն հետևում ենք զորաբար տարբեր նման իրավիճակներին և մեր երկխոսության շրջանակներում հասցեագրում դրանք անպատասխան իշխանությունների ներկայացուցիչներին։ Իրավագետ Արտաշես Խալացյանն էլ հայկական ժամանակի հետ զրույցում նկատել է, որ Լեռնային Ղարաբաղի նախկին ղեկավարների շուրթերով փորձ է արվելու թեզեր առաջ մղել։ Ակնհայտ է, որ այդ անձանց վրա լրջագույն ճնշումներ պետք է եղած լինեն, որ իրենք իրենց տիպեն որոշակի թեզեր արտահայտել, որոնք որ հնարավոր է ուրեմն բարդացնեն բանակցային գործընթացը, ըստ էության նաև գուցե Ադրբեջանը փորձի իր համար հնարավոր ագրեսիայի պատրվակ ստեղծել, կախված նրանից, թե ինչ կասեն կոնկրետ ձեր նշած անձին։ Ազգային ժողովի տարածաշրջանային և եվրասիական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նիստի ժամանակ քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամ և հանձնաժողովի փոխնախագահ Վաղարշակ Հակոբյանը հայտարարել է, որ Հայաստանը մտադիր է ամբողջությամբ կատարել եվրասիական տնտեսական միության մարմիններում նախագահական գործառույթները և դրան չի խանգարի միջազգային քրեական դատարանի Հռոմի կարգավիճակի ստորագրումը։ Նա ընդգծել է, որ ի տարբերություն հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության ԵԱՏՄ բլոկում բավականին արդյունավետ գործունեություն է ծավալվել։ Հռոմի ստատուտը Հայաստանի Հանրապետությունը վավերացրել է այն տեսլականով, որ դա պետք է Հայաստանի Հանրապետությանը և մեր քաղաքացիներին, և դա հավելյալ անվտանգային երաշխիքները մեզ տալիս։ Իսկ Հայաստանի Հանրապետությունում, Հայաստանի Հանրապետության ԵԱՏՄ նախագահության կատարումը, սա լրիվ այլ աշխատանքային գործընթաց է, և ես չեմ կարծում, որ տեղին այս երկու պրոցեսները խառնել միմյանց։ Ես հասկանում եմ, որ դուք շատ անհանգստացած եք այս հարցով, և դա նորմալ է, որ անհանգստանում եք, բայց ձեզ ևս մեկ անգամ հավաստիացնում եմ, նախ այս պրոցեսները եկեք տարանջատենք իրարից, երկրորդը Հայաստանի Հանրապետությունը, ԵԱՏՄ, Հայաստանի Հանրապետության ԵԱՏՄ նախագահությունը չի ենթադրում որևէ գործողություն, ինչի մասին դուք խոսում եք կամ Տիկին Խամոյանը բարձրաձայնում էր։ Դրա համար ես խնդրում եմ, որ ավելի այդ խոսակցությունները չխառնենք իրար, էլի, որովհետև դրանք իսկապես տարբեր խոսակցություններ են։ Հայաստան խմբակցության պատգամավոր Ագնես Ախամոյանի հարցին, թե ԵԱՏՄ նիստ տեղի ունենալու է, Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը գալու է Հայաստան, քանի որ Հայաստանը վավերացրել է Հռոմի ստատուտը, Հակոբյանը նկատել է, հարցին պաշտոնական մարմինները քանիցս անդրադարձել են, իսկ ինչ վերաբերում է ԵԱՏՄ նիստի անցկացմանը, հանձնաժողովի փոխնախագահը կրկին նշել է, որ Հայաստանը պատրաստվում է ամբողջությամբ կատարել նախագահության բոլոր պարտավորությունները։ Նիստի ժամանակ անդրադառնալով Հայաստանում գազի գնի թանկացման վերաբերյալ հարցին տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի տեղակալը համոզմունք է հայտնել, որ դա տեղի չի ունենա։ 2019 թվականի հունվարի 1-ին է վերջին անգամ գազի գինը Հայաստանի Հանրապետությունում ֆիքսվել, ամեն տարի այդ քննարկումները և այդ անհանգստությունները կան, բայց դեռ 5 տարի է Հայաստանի Հանրապետությունում գազի գինը կայուն է, և կարծում եմ շատ մեծ շանսեր կան, որ առնվազն ևս 8 տարի այդ գազի գինը կմնա նույնը, եթե շատ մեծ աշխարհաքաղաքական և շուկայական փոփոխություններ աշխարհում տեղի չունենան։ Վերջինս հավելել է, որ դեռևս 2022 թվականին կնքվել է 2013 թվականի գազի հայտնի համաձայնագրի լրացուցիչ համաձայնագիր, որով Հայաստանում գազի գինը մինչև 2031 թվականը որոշակի մեխանիզմներով պետք է պահպանվի ներկայիս արժեքների շրջանակներում։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Վաղարշակ Հակոբյանը բացառել է որևէ գործողություն Հայաստանի քաղաքացիների թիկունքում, այս կերպ արձագանքելով Տավուշի մարզի 4 գյուղերը Ադրբեջանի կողմից անհապաղ խազատելու պահանջին։
սահմանագծման եւ սահմանազատման գործընթացը ոչ միայն մեր պարագայում, այլև ամբողջ աշխարհում, որտեղ որ դա տեղի է ունենում, որոշակի տարածքներ առաջ են գնում եւ որոշակի տարածքներ հետ են գալիս, սա բնական process է։ Այլ բան է, որ մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի Հայաստանի Հանրապետության պետական շահը այս process-ի ընթացքում բավականին արդյունավետ գործի։ Ես բացառում եմ որևէ գործողություն, նախ առաջինը, որևէ գործողություն Հայաստանի Հանրապետության քաղաքացու թիկունքում եւ որևէ գործողություն, որը որ չի բխում Հայաստանի Հանրապետության շահից։ Վերջինս նաև ասել է, որ խոսակցությունները, թե Հայաստանը Ռուսաստանի դեմ ինչ-որ գործողություններ է ձեռնարկում, սա դրանք են եւ իրականության հետ կապ չունեն։ Եվ որևէ մեկի դեմ չենք էլ կարող աշխատել։ Մենք աշխատում ենք ի նպաստ Հայաստանի Հանրապետության։ Եվ եթե Հայաստանի Հանրապետության ի նպաստ Հայաստանի Հանրապետության աշխատանքը որևէ տեղ կարող է ընկալվել ինչ-որ մեկի դեմ, ես սա քաղաքական իրավիճակի ոչ պատշաճ գնահատում եմ համարում եւ շատ սխալ մեկնաբանություն եմ համարում եւ ձեզ տեղեկացնում եմ, որ նման բան չկա։ Հայաստանի Հանրապետությունը ունի միջազգային բազմաթիվ գործընկերների հետ համագործակցություն, ունի համագործակցություն նաև Ռուսաստանի Դաշնության հետ, ունի համագործակցություն նաև ԵԱՏՄ անդամ մյուս բոլոր երկրների հետ եւ ոչ միայն մերձավոր արևելյան երկրների հետ, Հնդկաստանի հետ, Իրանի հետ եւ այլն եւ այլն եւ այլն։ Երևանի քաղաքապետարանի գործակարգավարական խորհրդակցության ժամանակ հայտնել են, որ շավարտվել է մետրոյի Աջափնյակ կայարանի նախագծանախահաշվարկային փաստաթղթերի ձեռքբերման մրցույթը, որի արդյունքում հաղթող կազմակերպության հետ կնքվել է պայմանագիր։ Փորձաքննության աշխատանքները կտևեն 2 ամիս։ Նաև նշվել է, որ այժմ ճարտարապետահատակագծային փաստաթղթերի կազմման փուլում են ազդեցության գոտում գտնվող խողերի գերակշայի մասին որոշման փաստաթղթերի պատրաստումն էլ ավարտման փուլում է։ Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը հայտնել է, որ գործընկերներին տրամադրվել է նախագիծը մասնագիտական կարծիքներ տրամադրելու համար։ Մենք ուզում ենք սկսել այս տարի մետրոյի Աջափնյակ կայարանի կառուցումը եւ հետեւապես հա պահանջում է որոշակի մեր կողմից նաեւ ջանք, որպեսզի մեր բոլոր գործընկերները տեղեկացված լինեն նախագծից, որպեսզի համալիր փորձակնության փուլը նույնպես հնարավորինս սերմ ժամկետներում մենք անցնենք։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը պարզաբանել է բուհերի խոշորացման գործընթացի վերաբերյալ տեղեկացնելով, որ վերջին օրերին զանգվածային լրատվամիջոցներում հրապարակված ցանկը, որի շուրջ առաջացել են թյուրընկալումներ, աշխատանքային խմբերում ընդգրկված կազմակերպությունների վերաբերյալ է, ոչ թե միավորման կամ խոշորացման։ Նշենք, որ լրատվամիջոցները ցանկ են հրապարակել, ըստ որի իրականացվելու է բուհերի օպտիմալացման կամ խոշորացման ծրագիր։ Դրանցից մեկը վերաբերում է Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիային, որի շուրջ աղմուկ է բարձրացել։ Նախնական տվյալներով Հայաստանում ջրծաղիկից երեխայի մահվան դեպքը գրանցվել նաեղել է 9 տարեկան։ Առողջապահական հարցերով գերատեսչությունից հայտնել են, որ երեխայի մահվան վերջնական պատճառը հնարավոր է բարձել միայն դատաբժշկական փորձաքննությունից հետո։ Հնդկաստանը ռազմավարական նշանակության արտահանումներ իրականացնելու նպատակով պատրաստվում է օթային միջանցք ստեղծել դեպի Հայաստան, այս մասին հաղորդել է Հնդկական օթատիեզերական պաշտպանության նորությունների կենտրոնը։ Ստեղծվել է համատեղ աշխատանքային խումբ, որը կամրապնդի Հնդկաստանի եւ Հայաստանի միջև լոգիստիկան։ Մեծ Բրիտանիայի պաշտպանության փոխնախարար Ջեյմս Հիպին հայտարարել է, որ ընդունում են Հայաստանի իշխանությունների որոշումը սառեցնել անդամակցությունը հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությանը եւ պատրաստ է աջակցություն ցուցաբերել հետագայում Ռուսաստանի սպառնալիքների հետապնդելու դեպքում։ Վերջինս միաժամանակ հավելել է, որ կազմակերպությանը Հայաստանի անդամակցության սառեցումը դեռ դրանից պաշտոնապես դուրս գալ չի նշանակում։ Ըստ պաշտոնյայի, Լոնդոնը շարունակելու է սերտորեն աշխատել Երևանի հետ, փնտրելով համագործակցության նոր ուղիներ։ Գիշերը Լոս Անջելեսում 96-րդ անգամ գայացել է Օսկարի մրցանակաբաշխությունը։ Ուկրաինայի պատմության մեջ առաջին անգամ ուկրաինական ֆիլմը 20 օր Մարիուպոլում արժանացել է Օսկարի լավագույն վավերագրական լիամետրաժ ֆիլմ անվանակարգի մրցանակին։ Օսկարի մրցանակաբաշխության ժամանակ լավագույն կարճամետրաժ վավերագրական ֆիլմ ճանաչված վերանորոգված վերջին խանութը ֆիլմում էլ դրվակ կա Բաքվում ապրած հայերի մասին։ Ֆիլմի գործողությունները տեղի են ունենում Լոս Անջելեսում, այն պատմում է ուսանողական երաժշտական գործիքների վերանորոգ
վերանորոգման արհեստանոցի մենեջեր Սթիվ Բաղրամյանի մասին։ Նա ծնվել եւ մեծացել է Բաքվում, բայց 1987-88 թվականներից հետո Ադրբեջանում սկսվել են տեղի բնակիչ հայերի նկատմամբ ռեպրեսիաներ ու ջարդեր։ Հայաստանն այս տարի Եվրատեսիլ երկի մրցույթում կներկայացնի Lada Niva խումբը։ Մրցույթի առաջին կիսաեզրափակիչը տեղի կունենա մայիսի 17-ին Շվեդիայում, երկրորդ կիսաեզրափակիչը մայիսի 9-ին, իսկ եզրափակիչ փուլը մայիսի 11-ին։ Հայաստանը ելույթ կունենա երկրորդ կիսաեզրափակչում։ Եվ եղանակի մասին, օդի ջերմաստիճանը առաջիկայում աստիճանաբար կբարձրանա 10-ից 13 աստիճանով և հանրապետության ողջ տարածքում կդիտվի առանց տեղումների եղանակ։ Գագիկ Սուրենյանը լուսանկարը հրապարակել է Արարատյան դաշտի ծաղկած ծառերից, որին կից գրել է. Մեկ շաբաթից Արարատյան դաշտում և Երևանում։